Սիրելի բարեկամներ, Երկիր մեծա հեռուստաընկերության եթերում հերթական անգամ Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարն է եւ մենք հյուրընկալվել ենք Հայաստանի տեսարժան վայրից մեկում մի դիտարժան վայրում, որի անունն է Քարանձավ, ինչպես հասկանում եք, մենք եւ Քարանձավում ենք եւ այս հաստատության անունն էլ է Քարանձավ եւ մենք հյուրընկալվել ենք մի խելացի, մի ստեղծարար խոհարարի, որի անունն է Անդրանիկ Ազգանունը Խաչատրյան։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, ինչպես եք։ Շնորհակալություն, դուք ինչպես եք։ Հրաշալի։ Անդրանիկ գիտեք նշանակում է եւ առաջին, Անդրանիկ նշանակում է նաեւ քրիստոնյա, եւ մենք առաջին ուտեստ ինչ կպատրաստենք Անդրանիկ։ Այսօր մենք կպատրաստենք մեր ավանդական Քարանձավին բնորոշ Քարանձավ ուտեստը, որը հենց ամիրյապես կպատրաստվի տաք քարի վրա։ Փայլուն, հրաշալի։ Անունին համահունչ։ Մենք գտնում ենք ապարանի հյուրընկալ հողում եւ տեսնում եք, որ ինչքան հյուրընկալ է այս ծառից մինչեւ մյուս ծայրը երկու հոգու համար նախատեսված այս մթերքները ես ու Անդրանիկը վերջում վայելելու ենք մեր ստեղծագործական խմբի հետ։ Հիմա սկսենք մշակել։ Ինչից ենք սկսում։ Մենք սկսենք տավարի մսից։ Փայլուն։ Տավարի միսը, վերցնում ենք տավարի միսը, ցանկալի է փափկամիս լինի։ Ու ամեն դեպքում ոսկորոտ չի լինի։ Ոսկորոտ չլինի։ Այո։ Հայ ոչ հայերենով սուկի հատվածը։ Այո, դա ազդրա։ Այո։ Ավելի ինքը փափուկ է, ավելի ինքը համեղ է պատրաստվում։ Այո, մկանները հնարավորինս քիչ է։ Բավական է։ Ոսկոր չկա բնականաբար։ Այո։ Վեկարելուց հետո մենք համեմում ենք մի փոքր միսը։ Հրաշալի համում ենք աղով։ Աղով։ Ապարան գիտես ինչ է նշանակում, Անդրանիկ։ Դու աշխարհ տեսած ես։ Մեր ժողովրդի մոտ այսպիսին կալում կա, որ ապարանը դա կապ ունի ապարանք բառի հետ, այնինչ ապարանը կապ ունի ջրերի հետ։ Եվ այս ապարանի այս գեղատեսիլ վայրում Քարանձավի մոտ հոսում է մի գեղեցիկ վտակ, գիտեք, ապ նշանակում է ջուր։ Ջուր, որովհետև տեսեք, անապատ, առանց ջուր տեղ, անապատ գինի, ջուր չխառնած գինի, չէ։ Եվ ապարան նշանակում է շատ ջերով տեղ։ Եվ այս ապարանի հյուրընկալ հողի վրա մենք Անդրանիկի հետ պատրաստում ենք Քարանձավ ուտեստը, որ հատուկ է հենց Քարանձավին։ Քարանձավին բնորոշ իր անվանը։ Այո, այս Քարանձավում հյուրընկալվել են շատ հետաքրքիր մարդիկ, պետական, քաղաքական գործիչներ, տարբեր երկրների հեռուստաընկերություններ։ Իհարկե, այո, բոլոր բնակավարներից, թե մշակույթի, թե քաղաքական։ Բացի վատ մարդկանցից բոլորը մի խոսքով եղել են։ Դե վատ մարդիկ ամենայն դեպս վատ մարդիկ լավ հաց ուտելու հադրը չգիտեն։ Այնպես որ Քարանձավում հյուրընկալում են միայն լավ մարդիկ, որտեղ դուք լավ եք իրանց հյուրասիրում եւ լավ եք պատրաստում։ Այս ընթացքում միջև միսը ինքը մի փոքր համեմունքները կքաշի իրան, մենք կվերցնենք կարտոֆիլ, որպեսզի իր հետ պատրաստենք ճմուր։ Կարտոֆիլով ճմուր, իհարկե հետը լինելու է նաև հացով ճմուր, իսկական ճմուր բառը իրան համահունչ, բայց մենք նաև կարտոֆիլի ճմուր ենք տալու։ Գիտեք, որ ճմուրը հիմնականում կապվում է յուղեր եւ ճմռել բառից է, չէ։ Այո, այո։ Մենք դրան ասում ենք տապակել, չէ, բոլորի սիրելի։ Տապակել։ Բայց բոլորի սիրելին է, երբ որ կրակ է լինում եւ ծուխ է լինում, չէ։ Այս նմանատիպ ծուխ անում են նաև ինչի համար, որպեսզի ճանճերը չհավաքվեն, բայց Քարանձավում ամառ ձմեռ +8-ից 10 է։ Հիմա ձմեռ է, դեկտեմբեր ամիսը, այստեղ հիմա +8-ից 10-ը դեռ տաք է, դրսի հետ համատած, բայց ամառը այստեղ մրսում են, չէ՞։ Կարճաթև գալիս են Երևանից, մտածելով, որ այսուր ենք եկել, չէ։ Հիմա պարոն Խաչիկյան, մենք կվեկալենք մեր կվերցնենք բուսայուղ, մի փոքր քարը, այսպես կբուսայուղապատենք, որպեսզի միսը չկպչի եւ միսը դնում ենք այո, պատմական պահ է մի փոքր է անպայման կարակ, որպեսզի ավելի համ ու հոտը այս Անդրանիկը հրաշքներ է գործում։ Անդրանիկ, այս հաղորդումը տեսնելուց հետո ես մտածում եմ, որ շատ-շատերը գան եւ ամեն հաղորդումից հետո ավելանում են, չէ՞ եկողները։ Բնականաբար։ Բայց ոչ մեկ քեզ չի տեսել, էլի։ Բոլորը տեսել ինչ եք տալիս, բայց ոնց եք սարքում։ Ոնց եք պատրաստում։ Այո, գաղտնիքները նոր բացահայտում ենք պարոն Խաչիկյանի հետ։ Այո, այո։ Ինչպես նաեւ կարտոֆիլը իր Այսինքն այս ուտեստը միանգամից
Ինչ կա, չկա, բոլորը հետնա, ճմուրը, միսը, լավաշը, կարակը։ Հիմա մենք կարտոֆիլն է մի փոքր կհամեմենք։ Այո։ Անդրանիկ, բայց ինչ ես կերակրի մանրաղ օգտագործում, ոչ խոշոր։ Ճիշտ ասած, այդպես սովորած ձեռքից։ Այո։ Եվ նաև հացով ճմուրի սարք պատրաստելու համար կտաքացնենք հացը։ Ընթացքում մենք ավելացնենք էլի կարակ, որպեսզի միսն էլ, կարտոֆիլն էլ քաշվի կարակը եւ ավելի յուղոտ լինեն, ավելի հետաքրքիր համ ստանան։ Հետաքրքիր լինի, ինչպես նաեւ կարելի է լոլիկ որպես բանջարեղենային մի փոքր էլ լոլիկ կտրատել վրան։ Ասեմ, որ այս ատուստը շատ արագ է պատրաստվում եւ պետք է խոհարարը մեր հասցնի ամեն ինչ տեղը տեղին եւ նկատում եք վարպետությունից այս մեր քարանձավ ռեստորանային համալիրի շեֆ խոհարար Անդրանիկ Խաչատրյանը ինչ հրաշքներ է գործում։ Փայլուն։ Ամբողջ մեր նաեւ բանջարեղենը հետը թող խորովվի։ Այո։ Դուք գիտեք, որ խորովելը դա ջերմային մշակման 5-րդ ձևն է եւ խորովածը աշխարհին հայտնի ամենահին ուտեստն է։ Սա այն ժամանակ, երբ որ թավա բան չկար, մարդիկ փաստորեն մարդկությունը դուրս է եկել քարանձավից ու վերադառնում է քարանձավ։ Կարտոֆիլը արդեն գրեթե պատրաստ է ճմուրի համար։ Նաև ընթացքում մենք իրան այո բուսայուղով անընդհատ վրցնում ենք, որպեսզի նկարիչները վրցնում են կտավներ, Անդրանիկը վրցնում է այս գեղեցիկ ուտեստը, միսը, կարտոֆիլը եւ լոլիկը։ Ինչու ոչ նաեւ պղպեղը, որովհետեւ մենք պղպեղը նույնպես լավ մարդիկ կծու են, չէ՞ սիրում։ Այո, բնական։ Այստեղ եկողները ապակվի ընթացքում չմոռանանք մեր հացի մասին Արդեն մոռացել ենք, ինքը մի փոքր վարվել է։ Բայց դրա մեղավորը ես եմ, փոխանակ քեզ օգնեմ, կողքից խանգարում եմ, բայց ոչինչ։ Այդ վրայինը կքերենք, այդ սևացած մասը եւ հաճելի համով կվայելենք։ Սիրելի հեռուստադիտող, մենք գտնում ենք չնաշխարհիկ վայրում եւ այս չնաշխարհիկ վայրում մեզ համար մի չնաշխարհիկ ուտեստ է պատրաստում Քարանձավ ռեստորանային համալիրի շեֆ խոհարար Անդրանիկ Խաչատրյանը։ Հիմա այս հաղորդումից հետո քո աշխատավարձը ոնց որ պետքա բարձրանա, չէ՞, որովհետև հեռուստադիտողները գրոհելու են։ Այս ընթացքում միջև պատրաստում է, պարոն Խաչատրյան, մենք մի փոքր ճմուրի համար կարակ կդնենք, որպեսզի ինքը հալվի կրակի վրա։ Այո։ Ինչպես ասում են, առանց ծուխ կրակ չի լինում։ Այստեղ մենք տեսնում ենք կրակը եւ տեսնում ենք ծուխը, բայց ծուխը քեզ չի խանգարում։ Ծուխը դեռ չի խանգարում, չի էլ խանգարի, որովհետեւ արդեն այս ընթացքում մենք պատրաստի կարտոֆիլները կարակի մեջ կդնենք եւ կտապակենք։ Կճմռենք։ Նույն ինքը կսարքենք ճմուրը։ Հրաշալի, հրաշալի։ Այս ընթացքում, պարոն Խաչիկյան, մենք մեր կարակը կարտոֆիլի հետ կվեկանենք, որպեսզի Այդ դժվար գործերը կարամ ես անեմ։ Դու հետևի քարին։ Այս ընթացքում նաև կարող ենք հացով ճմուրի յուղը դնենք, որպեսզի տաքանա։ Այո։ Հացն մենք Եվ նաև ասենք, որ ընթացքում նաև գլուխսող կտրատեցինք, որովհետև գլուխսողը միշտ լավ է։ Համ ու հոտի համար։ Մի զգլխիչ հոտ է տարածվել, ես մտածում եմ ողջ ապարանը, որովհետև մենք ապարանի ամենավերևի մասում ենք, եւ հիմա բոլորը հասկանում են, որ Անդրանիկ այստեղ քարանձավում պատրաստում է ավանդական քարանձավ ուտեստը։
պարոն Խաչիկյան, քանի որ խոսքով ընկանք եւ մի փոքր հացը վառեցինք, խոսքով չընկանք, ես քեզ չօգնեցի։ Մենք հիմա իրա այո, դա էլ իր գեղեցկություն ունի։ Ամենայն դեպս մենք որպեսի վառվածը շատ չլինի։ Հացը ձեռքով այո ճմռում ենք, կտրատում լցնում։ Մեր տատիկ պապիկներն ասում են հացին դանակ տալ չի կարելի։ Այո։ Քանի որ աբարանցիներն էլ թասիբով, ադաթով, նամուսով ժողովուրդ են, իրանք էլ դա օգտագործում են։ Սա մեր այս ճմուրի համար կարելի է հատուկ Աղթալայից գալ հասնել ապարան։ Եվ մանավանդ ձմեռվա օրով լավա չէ գնում։ Բնականաբար, սիս սենց։ Հիմա մենք մի փոքր ստեղ մեր մոտ տեղ կազատենք։ Կվերցնենք մի փոքր կանանչեղեն։ Այո։ Թարմ համեմ, սամիտ, սող, ամեն ինչը կհարստացնի համերը։ Քանի որ արդեն համայրա պատրաստ է, պարոն Խաչիկյան, մենք մի հատ մեր հացով ճմուրն էլ կխառնենք։ Այո։ Հացով ճմուրը կխառնենք իրար հետ։ Հենց սենց անմիջապես յուղը տակ։ Ճիշտ է։ Այո, տնական յուղով պատրաստված ճմուրը։ Պատրաստված հացի ճմուր։ Այո։ Էսիս հենց ստացվում է։ Հիմա, պարոն Խաչիկյան, անցնենք ավելի հետաքրքիր պրոցեսի։ Այո, լավ։ Քանի որ մենք գտնվում ենք Քարանձավում, եւ լավաշը մեզ համար ամեն ինչը այո եւ գթալ։ Մենք հիմա մեր պատրաստի ճմուրը կքաշենք մատուցվող ինքը եւ սփռոց է եւ անձեռոցի եւ քթալ եւ պատարակախ եւ կացայի գլխի կապարից նաեւ պարոն Խաչիկյան մենք արդեն քաշում ենք իրան պատրաստելու տեստը մի հատ իրանք թարմացնենք կհամեմենք սոյայի սոուսով այլուն Սա են արևելյան ոճին է այո շեշտադրումներն են դանում այս մի կողքը կգտնենք մեր ճմուրը հացի սենց փայլուն Անդրանիկ ուղակի հրաշագործ է մենք մի փոքր մեր պրոբլեմներն են որ հացը խոսքով ընկան մի փոքր Ոչինչ, վնաս չունի։ Հիմա կարևորը միսը չփչացրեցի։ Միսը չենք փչացնի, պարոն Խաչիկյան։ Հիմա գալիս ենք։ Այօնակ Արգենտինա, այո Միացյալ Նահանգներ, Ավստրալիա, նմանատիպ տեղեր են, որտեղ մսի հարգը գիտեն, որտեղ գիտեք, որ տավարի միսը շատ ընդունված է, իրան ասում են steak, չէ՞։ Եվ մեծ փողեր են տալի, ապարանը մարդիկ որ սարքում են Այդքան մեծ փող չեն պահանջում այս քարանձավը դրա համար Երևանից գայս են հատուկ այս ուտեստ ուտելու այո Չէ, ասենք բրնձի փլավա ունդում են ռիզոտո մի 4 անգամ գինը ավելացնում են ասենք նմանատիպ ուտեստը օհո չենք օգտագործի այս պարագայում այո ձեռքով ճիշտ է ձեռքով ու մենք իրան կհանենք նաև կանաչիներով Մնաց վերջին ամենահետաքրքիրը այո աղը եւ Քարանձավում կա մի հատ ավանդույթ մենք խորոված բանջարեղենը նամանավանդ կծում առանց մաքրել իր վիտամինները անմիջապես իր հետ տալիս ենք մարդը ասում է չենք մաքրում մի փոքր էլ կավելացնենք աղը պարոն Խաչիկյան այս ընթացքում մեր կարտոֆիլն ենք նաև ունենք փռի մեջի կարտոշկա Կարտոֆիլ, որը պատրաստվել է հենց անմիջապես փռի մեջ։ Հիմա մնաց ամենահետաքրքիր մասը սիրելի հեռուստատող, դա այն է, որ ես եւ Անդրանիկը կփորձարկենք եւ մինչեւ փորձարկելը մի հատ գինով բաժակ բարձրացնենք այս ապարանի հերոսական ժողովրդի համար, որոնք որ այս 1800 մետր բարձրության վրա կարողանում են ստեղծել, աշխատել եւ արարել Սա քեզ որպես ստեղծող աշխատող մարդու Շնորհակալ եմ շատ
Սա էլ ինձ եւ այս ապարներ չնաշխարիկ այս բնության մեջ ուզում ենք բաժակ բարձրացնել մեր ժողովրդի համար, մեր ստեղծագործ աշխատասեր ժողովրդի համար, մաղթենք, որ 2022 թվականը առաջին լինի խաղաղության տարի, լինի աշխատանքի տարի, լինի բերք ու բարիքի ստեղծող, արարող մարդու տարի, առողջության տարի մեր ժողովրդի համար, նրա այս գեղեցիկ հատվածի ապարանցիների համար եւ թող որ ի Հայաստան եւ իսփյուրս աշխարհի բոլոր հայօջախներում լինի միայն խնդում, լինի միայն ուրախություն, լինի միայն ծափ եւ ծիծաղ։ Մեր բոլորիս թող 2022 թվականն էլ շնորհավոր լինի։ Հիմա մեկ հատ կմպենք գինին եւ կփորձարկենք քարանձավ ուտեստը։ Ապարյան ավանդույթներից է բարեմաղթանքներից հետո կտրել ուտեստը եւ փորձել։ Փորձել, ահա, հիմա։ Ասեմ հավելին, ապարանյան ավանդույթներից է, որ ըստեղով գնացող եկողը չեն թողնում առանց։ Դուք նոր ասեցիք ստեյք ասածը լրիվ պատրաստված է։ Եվ դուք տեսաք, որ այս ամենը պատրաստվեց քարի վրա, այս ամենը պատրաստվեց ձեր աչքի առաջ եւ հիմա մենք կփորձենք։ Նաև ես Մենք նշանակում է ես եւ դու Ադրանիկ, չի նշանակում միայն ինձ։ Խնդիր չկա, մենք միասին կփորձենք։ Ես նորից միասին մի կտոր կկտրեմ, կավելացնենք, պարոն Խաչիկյան, ինչպես նաև առանց մեր ճմուրի ամենա Սա պատմության մեջ երևի առաջին անգամն է, որ նման դանակով ճմուռ է մատուցվում, հարգելի հեռուստատող, հարգելի։ Մենք մեր տեղանքին համահունչ։ Այ Ասե որ շատ բնական է, ամենը շատ գեղեցիկ։ Բանջարեղենից է նույնպես, գույնը ինք ամանել են, հետը համահունչ։ Համը հրաշալի է մսի։ Նույնիսկ այնքան լավն է, որ մնացածի չեմ ուզում անդրադառնալ։ Շատ նուրբ, համենունքները շատ ճիշտ, որովհետև այս համենում կար կրակը, ծուխը այս ամենով հագեցած։ Եվ սա հենց նա է, որ թույլ է տալի, որ էլեկտրական գրիլների վրա որ սարքում են, ստեյքների վրա սարքում են, իհարկե նրանց գերազանցը մի քանի անգամ։ Ինչպես նաև ձեր սենց հայկական ավանդական լավաշով Փայլուն։ Սիրի հեռուստադիտող իր ավարտին մոտեցավ մեր հերթական հաղորդումը Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում, տեսնում եք, որ եւ ծուխը եւ իմ բեռնից դուրս եկող գոլորշին իրանք բոլորը բնական, ինչպես որ նաև այն ուտեստները, որոնք մատուցվում են այս քարանձավ, այս հրաշալի ռեստորանային համալիրում եւ ուզում եմ շնորհակալություն հայտնենք հատուկ մեր Անդրանիկին, ողջ կոլեկտիվին, որոնք այս ամենը ապահովեցին եւ մաղթել, որ մենք կրկին անգամ գանք եւ այստեղ ավելի մեծացած տեսնենք համալիրը, նորանոր ուտեստներով համալրված եւ մեր երկրպագուներ, ովքեր գնահատում են իսկական մաքուր հայկական սնունդը, իրենք էլ գրոհեն դարպասները եւ քարանձավը եւ նրա շրջակա բոլոր տաղավարները եւ սրահները միշտ լեփ լեցուն լինեն։ Շնորհակալություն բարեմաղթանքների համար, պարոն Խաչիկյան։ Հրաշալի, կհանդիպենք եւս մեկ անգամ գալ շաբաթ ամենաազգային երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում։